Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Գրիգորյանի ազատ արձակման դեմ բողոքողները այսօր փակել էին Էջմիածին Երևան ավտոճանապարհը։ Ժամեր անց բողոքի ակցիան դադարեցվել է երկու շաբթի վերսկսվելու պայմանով։ Ավետիսյանների սպանությունից անցել է 4 տարի, Գյումրիում ռուսական 102-րդ ռազմաբազայի մոտ այսօր ակցիաներ են տեղի ունեցել։ Մշակութային արժեք ունեցող Արամի 23 հասցեին գտնվող շենքը մասնակի փլուզվեց։ Հնարավոր է արդյոք վերականգնել կորուստը և ինչ անել նման դեպքերից խուսափելու համար։ 22 օրը Միացյալ Նահանգների Դաշնային Հաստատությունների աշխատանքը պարալիզացված է։ Սա երկրի պատմության մեջ ամենաերկար շատդաունն է։ Գազի արտահոսքի պատճառով Փարիզում պայթյուն է տեղի ունեցել, 4 մարդ մահացել է, 12-ը վիրավորվել։ Գազայի սահմանին շարունակվում են բախումները իսրայելական ուժերի հետ, կամ 1 զոհ և 26 վիրավոր։ Ուսումնասիրող սպանության համար դատապարտված Մհեր Ենոքյանին ներում շնորհելու մասին լուրերը հասարակական հուզումներ են առաջացրել։ Ենոքյանի կինը մամուլի ասուլիս է տվել, իսկ սպանվածի ընտանիքը դեպքի մասին խոսել է հեռանկարի դաղավարում։ Ցմահ դատապարտյալ Մհեր Ենոքյանի կինը պատրաստվում է դատի տալ սպանված Իոսիֆ Աղաջանյանի ընտանիքին։ Նույն հայցադիմումով դատարան կդիմեն Աղաջանյանները։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Լրացավ Ավետիսյանների ընտանիքի սպանության 4-րդ տարելիցը։ 2015-ի հունվարի 12-ին իրենց տանը սպանվեցին Ավետիսյանների ընտանիքի 7 անդամները։ Սպանության մեջ մեղադրվեց Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը։ Ավետիսյանների հարազատների կարծիքով 9 ամիս տևած դատավարության վերջնարդյունքում անսահագործության իրական դժտապատճառները չբացահայտվեցին։ Միասնեկյան 188 հասցեում գտնվող Ավետիսյանների տանդերները այսօր սպանությունից 4 տարի անց նորից բացվեցին։ Ընտանիքի ավագ դուստրը Լուսինեն է ամեն ամիս գալիս հայրական տուն։ Այստեղ ամեն ինչ այնպես է, ինչպես 2015-ի հունվարի 12-ին։ Ամանորյա զարդարանքն իր տեղում է, քնչական գործողությունների հետքերը նույնպես։ Փամփուշների թողած հետքերը հիմա էլ կարելի է հաշվել ու պատկերացում կազմել, թե ինչ կրակա հերթ է տեղի ունեցել այս պատերի ներքո։ Ընտանիքի 7 անդամների սպանության մեղավորին պարզելու համար շատ ջանք չգործադրվեց։ Ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը դեպքի վայրում էր թողել իր զինվորական հագուստը և պայուսակը, որի վրա նրա անունն էր։ Ընդամենը 1 օր անց նաև ենթադրյալ հանցագործին հայտնաբերեցին Բայանդուրի սահմանապահ ուղեկալում։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, Պերմյակովին հայտնաբերել էին ռուս սահմանապահները և հանձնել ռազմաբազային։ Սրան հաջորդեցին բողոքի ակցիաները Գյումրիում։ Դրանք մեկ պահանջ ունեին՝ Պերմյակովին հանձնել Հայաստանի իրավապահ մարմիններին։ Իսկ Ավետիսյանների հարազատներին մեկ այլ ու ավելի կարևոր հարցը անպատասխան է մինչև հիմա. Ինչու է ռուսական ռազմաբազայի զինծառայողը հասել Միասնեկյան 188 տուն և որն էր սպանության դրդապատճառը։ Ամեն ինչ նույնն է մնաց, ինչ որ գիտեն բոլորը, նաև գիտենք մենք, ոչ մի բան չի բացահայտվել, ամեն ինչ նույնն է, ցավը նորից նույնն է, ամեն անգամ այս դուռը բացելուց նույն զգացողությունն են ապրում։ Նախ ռուսական կայազորային դատարանը քննեց Պերմյակովի դասալքության գործը, զենքով զորամասը ինքնակամ լքելու համար, ինչը հանգեցրել էր հանցագործության, նա դատապարտվեց 10 տարվա ազատազրկման։ 2015 թվականի դեկտեմբերի 18-ին ռազմաբազային նույն դահլիճում արդեն հայկական դատարանը սկսեց Ավետիսյանների սպանության գործի քննությունը։ 9 ամիսների ընթացքում բազմաթիվ վկաներ
քննվեցին։ Առաջ քաշվեցին մի շարք հնարավոր դրդապատճառներ. Պերմյակովը ջուր էր փնտրել ավետիսյանների տանը, կամ նա սատանիստական խմբավորման անդամ է ու սպանությունը կատարել է այդ հողի վրա։ Սրանք ենթադրություններ էին, որոնք դատավարության ընթացքում ոչ հերկվեցին, ոչ էլ հաստատվեցին։ Դատավարություն չի տեղ ունեցել, մենք առաջին պահից չենք հավատացել ամեն ինչին, ուղղակի չգիտեմ խի, ոնց ասած, ինչ որ հույս ունենալով, որ իրոք ճիշտը կբացահայտվի, գնացել են, բայց ոչ մի բան էլ չի բացահայտվի, ոչ մի բան։ Ինչ եք պատրաստում էլ անդրադարձել։ Բողոքարկվելա, հիմա գործը Եվրո դատարանում է։ Եվրադատարանում քննվում է ավետիսյանների իրավահաջորդներին ոչ նյութական վնասի փոխհատուցման պահանջով հայցը։ Հարազատներին գործի մանրամասները հայտնի չեն, ինչպես նաև հայտնի չէ, թե որտեղ է կրում պատիժը Վալերի Պերմյակովը։ Հայկական դատարանը նրան ՑՄ ազատազրկ մանդատ ապարտեց։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի 104 հոդվածի 2-րդ մասի առաջին 5-րդ ու 3-րդ կետերով նրան դատապարտել ՑՄ ազատազրկման։ Պերմյակովը դատապարտվեց ՑՄ ազատազրկման, բայց քանի որ հայկական կողմին հանձնելու միջնորդությունը չէր բավարարվել, ուրեմն և Պերմյակովի պատժի կրման վայրի հարցը հայ իրավապահների լիազորությունների սահմաններից դուրս էր։ Սպանության 4-րդ տարելիցին ավետիսյանների հարազատները նաև գերեզմաններ են այցելել, ծաղիկներ խոնարել ու խնկարկել։ Ընտանիքի ավագ դուստրը 1 տարեկան իր փոքրիկի հետ էր եկել, նա կրում է սպանված տատ ու թոռ Հասմիկ ավետիսյանների անունը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Գյումրիում տեղակայված 102-րդ ռուսական ռազմաբազայի անցակետի մոտ այսօր բողոքի ակցիա է տեղի ունեցել։ Ավականու անդամ Լևոն Բարսեղյանի նախաձեռնությամբ դարուցիկներ են փակցրել ռազմաբազայի պարիսպներին և մի քանի պահանջներից բաղկացած նախագիծ է մշակվել, որը ներկայացվելու է Հայաստանի և Ռուսաստանի իշխանություններին։ Ռուսաստանի իշխանություններից պահանջում ենք, կամ եթե կուզեն իրենք առաջարկում ենք, հատուկ ստուգումներ իրականացնել 102-րդ ռազմապազայի զորակայաններում, պարբերաբար ստուգել զինծառայողների պարոյահոգեբանական առողջական վիճակը, նյութական ապահովվածությունը, կեցության և սննդի կանոնադրական հարաբերությունների ֆինանսատնտեսական վիճակը, նաև բացահայտել խնդիրները և լուծել դրանք։ Մենք ողջամիտ կասկածներ ունենք, որ այս խնդիրների մի ամբողջ փունջ կամ որևէ մեկը սրանցից պարբերաբար հարուցում է կանոնադրական հարաբերությունների խախտումներ, կոնֆլիկտներ, վեճեր, հանցագործություններ, դժգոհություններ, կարիքներ, պարտքեր, չգիտեմ ինչեր, ով իմանա, մենք չենք կարող մտնել այնտեղ, ասել ձեր զորամասի վիճակը լավ չէ, կարծում ենք, որ իրենք պիտի պատշաճ հսկեն, ինչ որ հսկողություն երևի թե կապ, այստեղ խիստ անբավարար ենք համարում։ Ուժեղացնել զորամասերի զինվորականների ելումուտի օրինականության հսկողությունը իրենց կողմից, տեր եղեք, ում եք բաց թողնում, ում եք ներս առնում, ժամկետում են անում, թե ոչ, ազատական ստացող, իրենց լեզվով ուվալնենիներ ստացող զինվորականներին մինչև զորամասից դուրս թողնելը առաջարկում ենք, որ անպայման բժշկահոգեբանական քննություն անցնեն։ Ինչքան էլ դա բարդ է, ծախսատար է, շատ կարևոր է, որ երբ զինվորականը ստեղից դուրս է գալիս, անպայման ներսում բժշկահոգեբանական ինչ-որ մի ստուգում անցնի, հասկանան այդ մարդը ողջամիտ է, մեղսունակ է, կարող է մի բան է տեղի ունեցել, դուրս կամ եկին վնաստա, իրենց ներսում այդ խնդիրը պիտի կարգավորեն։ Երկրապահ կամավորական միության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի խափանման միջոց կալանքը փոխելու դեմ բողոքի ակցիաները այսօր առավոտից վերսկսվել էին։ Ըստ նախնական պայմանավորվածության ցուցարարները պետք է ժամը 10-ին հավաքվեին Երևան Էջմիածին Մայրուղում, սակայն ակցիան սկսվեց ավելի ուշ։ Սկզբում հավտոարշավով անցան Էջմիածնով, ապա վերադարձան հանրապետական նշանակության Մայրուղի։ Ոստիկանները երկար ժամանակ փորձում էին կանխել ճանապարհի փակումը, անգամ միջադեպեր եղան ոստիկանների և ցուցարարների միջև, բայց ցուցարարները փակեցին ճանապարհը։ Նրանք պահանջում էին Էջմիածնի քաղաքապետի և մարզից ընտրված պատգամավորների ներկայությունը։ Ի վերջո պատգամավորները եկան և բանակցեցին ցուցարարների հետ։ Մեկ այլ խմբի հետ էլ բանակցում էր Երևանի փող ոստիկանապետ Աղասի Գիրակոսյանը։ Ժամը 16:30-ի սահմաններում Երևան Էջմիածին Մայրուղին բացվեց։ Ցուցարարները որոշեցին ակցիան շարունակել երկու շաբթի դատարանի մոտ, հիշեցնենք, հունվարի 14-ին դատարանը կքննի Մամվել Գրիգորյանի խափանման միջոցը փոխելու հարցը։
Հենց նոր ինձ ինֆորմացիա տվեցին, որ Արգեշատ գյուղի գյուղապետը ժողովրդին չի թողում գամեզ միանա։ Արդյոք նոր Հայաստանում ինչ-որ մեկը իրավունք ունի իր պաշտոնական դիրքով ժողովրդին ինչ-որ բան արգելի։ Արգեշատի գյուղացիներ ջան, ձեր ցավը տանեմ, դուս եկեք, հենց ձեր գյուղում ձեր անելիքը արեք, ինչ-որ մեկը խոչընդոտի, ես անձամբ ու իմ հետ մնացած ժողովուրդը կգանք ձեր կողքը կկայնենք։ Ես Հայկ Սարգսյանի հետ չեմ բանակցում, ոչ մի բանալ չեմ որոշում իր հետ։ Ստեղ որոշողը ժողովուրդն է։ 2-7 օր տեղի ունենալու վճիռը։ Շատ հավանական է, որ 2-7 օրը դատախազության բողոքը բավարարվի և նորից կալանավորվի Մանվել Գրիգորյանը։ Դրա համար ինչ եմ առաջարկում ես։ Դուք ձեր բողոքի ակցիան կազմակերպեք, ես էլ 2-7 օրը կգամ կմիանամ ձեզ դատարանի դիմաց, այսինքն տիրախային լինի։ Դուք բողոքը մեկ դատարանի դեմ, ձեր բողոքը արտահայտեք դատարանի շենքի դիմաց։ Նիստից առաջ, նիստի ընթացքում։ Վանաձորում փորձել են կողոպտել Լոռու մարզի դատախազ Արսեն Մարտիրոսյանի բնակարանը, այս մասին հայտնել է դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը։ Գործ է հարուցել քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի 1.1-ով գողություն, որը կատարվել է բնակարան ապօրինի մուտք գործելով։ Քրեական գործի շրջանակում 4 ձերբակալված կա, կատարվում է նախաքննություն։ Երևանի կենտրոնում Արամի 23 հասցեում բողոքի ակցիա են արել Հայաստանի փոքրիկ երգիչները, երգչախմբի սաները և մի խումբ քաղաքացիներ։ Երեք ուշ երեկոյան շենքը մասնակի փլուզվել էր, այս պահին տարածքում մարդիկ չեն եղել։ Հիշեցնենք, որ այս հասցեում է գործում Հայաստանի փոքրիկ երգիչները երգչախումբը։ Ակցիայի մասնակիցները կարծում են, որ փլուզումը տեղի ունեցել անտարբերության հետևանքով։ Շանթ Նյուզը զրուցել է բողոքի ակցիան նախաձեռնած Հայաստանի փոքրիկ երգիչների երգչախմբի սաների հետ։ Սա անընդունելի է, նախ բացի նրանից, որ դա մեր շենքն է, այս շենքը հին, ամենահին շենքերից է, որ այս փողոցում միակ շենքն է, որը պահպանվել է, ու անընդունելի է այս անտարբերությունը։ Վերջին շրջանում այստեղ դասեր չեն անցկացվել։ Չեն անցկացվել։ Օգոստոսին մենք կարծակուրտ ենք եղել, երբ որ եկել են կարծակուրտից, արդեն վտանգավոր էր ներսում գտնվել ու այդ ժամանակից մենք տեղ չունենք։ Տարածքի տեսքով, այսինքն փորձատեղի չենք ունեցել, ոչ միայն միջազգային շրջագայություններն են հետաձգվել կամ ընդհանրապես խաթարվել, ներսում, երկրի ներսում էլ տեղի ունեցող ցանկացած համերգ իրադարձության չենք մասնակցել։ Հիմա դեռ կա փլուզման վտանգ և բացառված չի նաև այս արտաքին հատվածն էլ փլուզվի, հա դուք ինչ եք նախաձեռնում անել, իրականացնել ի պաշտպանություն շենքի պահպանության։ Առայժմ ուղղակի բողոքի ակցիաներ ենք անում, ուղղակի ձայն ենք բարձրացնում, պահանջները շատ-շատ են, բայց ոչ մի պահանջին ուշադրություն չի դարձվում։ Արամի 23 հասցեում գտնվող շենքի պատի փլուզման անդրադարձել է Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսջյանը։ Նա նախ կարևորել է, որ մարդկային կորուստներ չկան, նշել է, որ պատի վերականգնումը հնարավոր է Արթուր Մեսջյանի խոսքով, այս դեպքը պետք է դաս լինի։ Սա թող դաս լինի նրա համար, որ այդ տարածքում կան բավականի քանակի հուշարձաններ, որոնք պետք է պահպանվեն շինարարության ընթացքում հին Երևան ծրագրում։ Եվ ես կարծում եմ, որ արդեն մյուս կառույցների շրջակայքում կատարվող շինարարական աշխատանքները կատարվեն այնպես, որպեսզի չլինի նույն վիճակը, ինչ կատարվեց Արամի 23-ի հետ։ Ինձ թվում է Արամի 23-ի այդ պատ շուրգալը խորհրդանշանական էր։ Ինչի համար, որովհետև դա բավականի անկազմակերպ և անտրամաբանական քաշքշուկների հետևանք եղավ, որտեղ ժամանակին կարելի էր այդ պատը հանգիստ ամրացնել, խուսափել էս ամենից, ինչ որ պատահեց, և տրամաբանական շարունակել աշխատանքները։
Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրաբյանը տեղեկացրել է, որ փոքրիկ երգիչները երգչախմբի տարածքի հարցը լուծվել էր մինչև փլուզումը։ Երգչախմբի գեղարվեստական ղեկավար Տիգրան Հեքեքյանը ընտրել է աշխատանքի համար հարմար պայմաններով տարածք, որի վարձակալության գումարը պարտավորվել է վճարել հին Երևան նախագծի շրջանակներում տարածքը իրացնող կազմակերպությունը։ Փոսել եմ նաև այն ընկերության հետ, որը պարտավորություն էր վերցրել այդ տարածքի վարձակալությունով, այսպես ասած, ֆինանսավորել եւ զբաղվել, եւ ընկերության ներկայացուցիչները եւս մեկ անգամ հավաստիացրեցին, որ այդ նախատեսվող գումարը, որ այս պահին 2500 ամերիկյան դոլար է ամսական, իրենք պարտավոր են, իրենք չեն հրաժարվում իրենց պարտավորությունից տրամադրել եւ կնքել այդ պայմանագիրը այնքան ժամանակով, այն երկարությամբ պայմանագիրը, որ հնարավոր լինի նորմալ ստեղծագործական աշխատանք կազմակերպել, այնքան ժամանակ, ինչքան անհրաժեշտ կլինի։ Միացյալ Նահանգների Դաշնային Հաստատությունները արդեն 22 օր է մասամբ դադարեցրել են իրենց աշխատանքը։ Ամերիկյան լրատվամիջոցները հայտնում են, որ սա Միացյալ Նահանգների պատմության մեջ ամենաերկար շատդաունն է։ Սրա պատճառով մոտ 800 000 պետական աշխատող չի ստանում աշխատավարձ։ ԱՄՆ պատմության մեջ նոր ռեկորդ է սահմանվել։ Նախարարությունները, դաշնային գերատեսչությունները եւ ծառայությունները արդեն 22 օր մասամբ դադարեցրել են իրենց աշխատանքը։ Պատճառն այն է, որ նախագահ Թրամփը հրաժարվում է ստորագրել 2019-ի բյուջեի նախագիծը, քանի որ այն չի ներառում Մեքսիկայի հետ սահմանի պատի կառուցման համար անհրաժեշտ 5.7 միլիարդ դոլարի ֆինանսավորումը։ Երեք այդ կառույցի հարյուրավոր աշխատակիցներ, չստանալով իրենց աշխատավարձերը, դուրս են եկել բողոքի ցույցի։ Ակցիայի մասնակիցները շարժվել են դեպի Սպիտակ տուն, Թրամփի աշխատակազմից պահանջելու դադարեցնելու շատդաունը և թույլ տալ իրենց վերադառնալ բնականոն աշխատանքին։ Սա ազդում է մարդկանց վրա, սա ազդում է ձեր հարևանների վրա, սա ազդում է 100 հազարավոր մարդկանց վրա։ Ես ցանկանում եմ վերադառնալ իմ աշխատանքին, խնդրում եմ։ Ես աշխատում եմ այստեղ ավելի քան 30 տարի, ես որոշակի խնայողություններ ունեմ, բայց այն ինձ չի կարող երկար ժամանակ բավարարել։ Ամերիկյան լրատվամիջոցներն էլ իրենց հերթին հաշվարկել են, որ պետական կառույցների մի մասի աշխատանքի ժամանակավոր դադարեցման պատճառով ԱՄՆ տնտեսության կորուստները արդեն հասել են 3.6 միլիարդ դոլարի։ Լրատվամիջոցների փոխանցմամբ, եթե շատդաունը շարունակվի եւս 2 շաբաթ, ապա վնասը կգերազանցի ԱՄՆ Մեքսիկա սահմանի պատի կառուցման համար նախատեսված գումարը։ Բյուջեի չհաստատման դեպքում կառավարության աշխատանքի դադարեցման համակարգը սկսել է գործել 1976 թվականից։ Այս ընթացքում կառավարությունը դադարեցրել է իր աշխատանքը 21 անգամ։ Մինչ այս ամենաերկար շատդաունը եղել է 1995-ից 96 թվականներին, 21 օր։ Շանթ հեռուստաընկերություն, Horizon։ Ֆրանսիայում վերսկսվել են դեղին բաճկոնների հակակառավարական բողոքի ցույցերը։ Այս շաբաթ նույնպես հազարավոր ցուցարարներ դուրս են եկել փողոցներ եւ պահանջել նախագահ Մակրոնի հրաժարականը։ Բողոքի խոշոր ակցիաներ անցկացվում են ամբողջ երկրով մեկ։ Ֆրանսիայի կառավարությունը ցուցարարներին զսպելու եւ ապօրինությունները կանխելու համար մոտ 80 000 ոստիկան եւ ժանդարմ է մոբիլիզացրել երկրի տարբեր քաղաքներում։ Դեղին բաճկոնների բողոքի ակցիաները Ֆրանսիայում սկսվել էին դեռ անցած տարվա նոյեմբերից, երբ նախագահ Էմանուել Մակրոնը բարձրացրեց բարելիքի գինը։ Հրթիռակոծվել է Սիրիայի Քեսափ հայաբնակ գյուղը, մասնավորապես հայ կաթողիկե վարժարանի հարակից տարածքը կան ավերածություններ։ Շանթ Նյուզի թղթակիցը տեղեկությունը ստացել է Քեսաբի իր աղբյուրից։ Ըստ ստացված տեղեկությունների, սա հրթիռակոծման երկրորդ դեպքն է անցած օրերին գյուղը կրկին դարձել է ահաբեկիչների թիրախ։ Իհեցնենք, որ 2014 թվականին Քեսաբը ամբողջությամբ անցել էր ահաբեկիչների տիրապետության տակ, որից մի կարճ ժամանակ հետո գյուղը սիրիական բանակի ուժերով ազատագրվել էր։ Այլ թեմաներ։ Գազի արտահոսքի պատճառով Փարիզում պայթյուն է տեղի ունեցել, 4 մարդ մահացել է, 12-ը վիրավորվել։ Գազայի սահմանին շարունակվում են բախումները իսրայելական ուժերի հետ, կամ 1 զոհ եւ 26 վիրավոր։ Կուրսընկերոջ սպանության համար դատապարտված Մհեր Ենոքյանին ներում շնորհելու մասին լուրերը հասարակական հուզումներ են առաջացրել։ Ենոքյանի կինը մամուլի ասուլիս է տվել, իսկ սպանվածի ընտանիքը դեպքի մասին խոսել է հեռանկարի տաղավարում։ Ցմահ դատապարտյալ Մհեր Ենոքյանի կինը պատրաստվում է դատի տալ սպանված Իոսիֆ Աղաջանյանի ընտանիքին։ Նույն հայցադիմումով դատարան կդիմեն աղաջանյանները։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, որին կարող եք հետևել Arm TV-ի հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր։